Հրավերք եղավ Սոչից, մենք մոտարապես մի 7-8 տարի առաջ մասնակցել էինք այդ մրցաշարին, ծանոթ էինք, եմ դրա համար որոշեցինք, որ ճիշտ կլինի մասնակցենք հենց այդ մրցաշարին։ Իսկ սկզբան է ասեմ, որ շատ լավ կազմակերպած մրցաշար էր ամեն ինչով, հյուրանոցը, դաշտը, սնունդը, ամեն ինչ տեղում էր։ 8 թիմ էի մասնակցում, բաժանված էին 2 ենթախմբի, ամեն ենթախմբում ունեմ 4 թիմ էր։ Ու հսկ կազմակերպին հենց էր, որ առաջի երկրորդ տեղերը պետք է մասնակցեին առաջինից մինչև 4-րդ տեղերի համար պայքարում, իսկ 3-4-րդ տեղ գրաված թիմերը պետք է մասնակցեին 5-ից մինչև 8-րդ տեղերի համար։ Խմբում առաջի երկու խաղը մենք պարտվեցինք, վերջ խաղը հաղթեցինք ու տենց ստացավ, որ պետք արդեն խաղանք 5-ից 8-րդ տեղերի համար, որտեղ որ այլ թիմը պարտություն չկրեց, 3 հաղթանակ վաստակեցինք և գրավեցինք 5-րդ տեղը։ Սենց ասեմ, 5-րդ տեղը մեր համար չէ այդ մրցաշարում, բայց այդ ամենը ավելի շատ կապված էր առաջի անգամ, որ մասնակցում էինք, դրա համար, որովհետև չկար այդ փորձը երեխեքի մեջ, մինչև իրանք հասկացան այդ երկուրվա մեջ, ասենք որտեղ են, ինչ հակառակ օրտը կարանք, չենք կարա, արդեն երկու խաղ այդպես պարտվեցինք, հիմնական պատճառներից մեկը դա էր։ Շատ բան տվեց մեզ այս մրցաշարը, փորձ, օրինակ, ասենք հաղորդակցություն, տարբեր ֆուտբոլային մշակույթ, տարբեր ֆուտբոլային դպրոցներ, ու այս ամեն ինչը ես համոզված եմ, որ հետագայում խտանք հանդիսանա մեր ուրեմն երեխաներին ավելի լավ ֆուտբոլիստներ դառնալու համար, ու պետք է այս ամեն ինչ շարունակական լինի, ու ակումբում է ծրագիրը մշակած, որ դպրոցից մանկապատանեկան թիմերի մասին է խոսքը, պետք է ուղարկվեն այդ մրցաշարերին տարբեր, ես անգամ Սոչիում էլ ամիս անգամ չգիտեմ որտեղ կլինի, բայց ամենայն դեպս ծրագիրը կա, մշակված է, աշխատում ենք այդ ուղղությամբ, ու դա շատ մեծ օգուտ կլինի վաղվա մեր օրվա համար։ Այո, Սոչիում շատ հիանալի էր, մենք խաղում ենք Սոչի Քափի 2017, մենք խաղացել ենք տարբեր թիմերի հետ, առաջին երկու խաղը մենք հավաքված չէինք, պարտվեցինք, բայց հետո մենք իմացանք, թե ինչի համար ենք եկել այստեղ և ինչ պետք է անենք այստեղ, մենք խաղացինք և ավելի հավաքված էինք այս անգամ և հաղթեցինք մյուս թիմերին։ Դե այնտեղ շատ քիչ էր լինում, որ մեզ պես ցածրահասակ են լինում ֆուտբոլիստները, հիմնականում շատ բարձրահասակ էին, և բայց մենք նրանց որ խաղը որ հաղթեցինք, ուղեղով հաղթեցինք, նրանց մենք հաստատ ֆիզիկականով զիջում էինք։ Մրցաշարը հետաքրքիր մրցաշար էր մեր տարիքայինների մեջ, մենք գրավեցինք 5-րդ տեղը, բայց լավ հանդես եկանք, եթե մրցաշարից խոսենք, շատ լավ կազմակերպած մրցաշար։ Իսկ ինչ փոխվեց, այնտեղ գրավեցիք 5-րդ տեղը, նոր զգացողություն, հա, ուրիշ երկրում մրցաշարի մասնակցեցիք, վերադարձաք Հայաստան, կոնկրետ զգում ես թիմի, քո մտածելակերպի մեջ ինչ-որ բան փոխվել է։ Այո, թիմը ավելի է ուժեղացել, այնտեղ բոլոր թիմերը ուժեղ էին և ամեն ուժեղ թիմի հետ խաղալը նոր ուժեղություն է բերում։ Փոփոխություններ զգում եմ, այնտեղ փորձ մենք ստացանք ու այնտեղ շատ դժվար էր խաղալը։ Մեզ տվեց ավելի մեծ փորձ, որովհետև Հայաստանի շրջաններում այդքան շատ լավ թիմեր չկան, իսկ այնտեղ բոլոր թիմերը շատ լավ պատրաստված էին, ինձ համար է փորձ։ Ով է քո սիրած ֆուտբոլիստը։ Ռոնալդո, Դիբալա, Ալեքսիս Սանչեսը և Հենրիկ Մխիթարյանը։ Որ ֆուտբոլիստին է ցանկանում նմանվել խաղաոճով։ Կարվախալին։ Իմ ամենասիրած ֆուտբոլիստը Հենրիկ Մխիթարյանն է, ուզում եմ դառնալ լավ ֆուտբոլիստ։